Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ, օրվա թեմաների մասին նախամառոտ։ Ալավերդու ավականին այսօր հավաքվել էր հերթական նիստի։ Այդ եկամտի աղբյուրը, որ պակասել է, որոշ ծախսային հոդվածներից այդ դրին գումարի չափ նվազեցում ենք անում, նույն 511,000-ի չափով։ Սիմենս ընկերության աշխատակիցը վերապատրաստում է թեղուտ ընկերության աշխատակիցներին։ Արդյունքում մենք ունենք խնդիր մեր առջև դրած, որ պետք է կարողանանք այդ ամեն ինչը կազմակերպել։ Շնողի միջնակարգ դպրոցում այս տարի վերջին զանգը հնչեց 34 շրջանավարտի համար։ Եվ ես ուզում եմ, որ բոլորն էլ իսկապես հաջողության հասեն, լինեն պիտանի մարդիկ մեր ժողովրդին մեր հասարակությանը։ Վերջին զանգ Ալավերդու պետական քոլեջում։ Ավարտելուց հետո բնականաբար կշարունակենք բանկային գործ, մի մաս բանկային գործ, ես ինքս հենց բանկային գործ մասնագիտությամբ ու ուսամ ամեն ինչ լավ կստացվի։ Այսօր Ալավերդի համայնքի ավականին գումարեց հերթական նիստը։ Նիստի ինչեին ներկայացել ավականու անդամներ Մերուժան Աբելյանը, Կարեն Գալստյանը, Արամ Խաչատրյանը, Նարեկ Խախինյանը, Վրեժ Մելքումյանը, Սամվել Ջանինյանը և Սուրեն Տիտանյանը։ Նիստի օրակարգում ընդգրկված էր մեկ հարց՝ Ալավերդի համայնքի 2015 թվականի բյուջեի մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Հարցն ուներ 3 ենթակետ՝ ելնելով 2015 թվականի բյուջեի մեջ նախատեսված ծախսերի կատարման անհրաժեշտությունից, ավականին որոշեց վերաբաշխումներ կատարել 210,000 դրամ հատկացնելով Ալավերդու մարզադպրոցին, Մարզպետի գավաթ ֆուտբոլի մրցաշարի մասնակցության և տրանսպորտային ծախսերի համար։ Հաջորդ երկրորդ ենթակետը տարեսկզբին բյուջեի բացի դոտացիան այլ դոտացիա տերմինով 41,600,000 դրամ էր հատկացված, բայց պայմանագիրը մենք ընկել ենք այդ փոփոխություն ապրիլի սկզբին, որտեղ կառավարության որոշումը մարտի վերջին էր։ Նույն պայմանագրով, ինչպես դոտացիան սովորաբար նախորդ հայտարարությունից ինչ որ չափով տարբերում լոջիական, նույն ձևի այս տարվա սկզբին հայտարարված բյուջեում տեղ գտած թիվը 46,6-ը, պայմանագրի ժամանակ արդեն ճշգրտումներ արվել 46,6-ը, այսինքն 511,000-ով նվազել է հատկացվող գումարը։ Հետևաբար մենք այդ եկամտի աղբյուրը, որ պակասել է, որոշ ծախսային հոդվածներից այդ դրին գումարի չափ նվազեցում ենք անում, նույն 511,000-ի չափով։ Եվ երրորդ ենթակետը 50,000 դրամ հատկացնում ենք ինտերնետային խոստինգի արժեքը։ Ավելի պարզ ասած, այդ ինտերնետային տարածքի վարձակալության վճարն ասա մեր ինտերնետային կայքի։ Բարեկամ, մի անգամ 50,000 դրամ ենք վճարում։ Մեծ քանակի սարքավորումներ, կարգավորիչներ, իլյուստրացիոն մեխանիզմներ, տեխնոլոգիական պրոցեսում կիրառվող այլ մեխանիզմներ, որոնք օգտագործվում է թեղուտ ընկերությունում, արտադրում է Սիմենս ընկերությունը։ Դրանք օգնում են հնարավորինս ավտոմատացնել արտադրական գործընթացը և բարձրացնել աշխատանքի արդյունավետությունը։ Այդ մեխանիզմները, սակայն, պահանջում են հատուկ հմտություններ։ Դրանք ձեռք բերելու հարցում ընկերության աշխատակիցներին օգնում է հենց Սիմենս ընկերության ներկայացուցիչը։ Առաջադեմ տեխնոլոգիաներով գործող և հայտնի ընկերությունների արտադրանքով սարքավորված լեռնահանքային համալիրում չափազանց կարևոր է այդ սարքավորանքի գործառնությունը վերահսկող ինժիներների, տեխնոլոգիական գործընթացները կառավարող ու համակարգող այլ աշխատակիցների մոտ համապատասխան մասնագիտական որակների առկայությունը։
մասնագիտական վերապատրաստման արագացված եւ ինտենսիվ դասընթաց անցկացնելու համար Թղուտի լեռնահանքային համալիր էր այցելել ոլորտի համաշխարհային հսկաներից մեկի Սիմենս ընկերության ներկայացուցիչը։ Достаточно большое количество устройств Մեծ քանակի սարքավորումներ, կարգավորիչներ, իլյուստրացիոն մեխանիզմներ։ Տեխնոլոգիական պրոցեսում կիրառվող բոլոր այդ մեխանիզմներն արտադրում է Սիմենս ընկերությունը։ Դրանք պետք է ներդնել արտադրության մեջ։ Այս մեխանիզմները պետք է կարողանալ սպասարկել, ծրագրավորել։ Սարքավորումներն իհարկե բարդ են, պահանջում են մեծ փորձ ու գիտելիքներ, նաև հատուկ պատրաստվածություն։ Անդրեյ Կարլովը առաջին անգամ է Հայաստանում, տպավորված է ջերմընդունելությունից և պատրաստակամ է անհրաժեշտության դեպքում կրկին այցելել, իսկ առայժմ մեկ շաբաթ կանցկացնի Թեղուտում, այդ ընթացքում փորձելով հնարավորինս շատ գիտելիքներ փոխանցել Թեղուտ ընկերության աշխատակիցներին։ Բոլորը հաջողությամբ յուրացնում են գործնական գիտելիքները։ Ցավոք ժամանակը սուղ է, մեկ շաբաթ։ Ցանկություն կա այդ ժամանակահատվածում առավելագույնս մատուցել։ Իհարկե, այդքան կարճ ժամանակահատվածում դժվար է մեծ ծավալի գիտելիքներ փոխանցել, բայց եթե իմ կարիքը լի զգացվի, ես մեծ հաճույքով կրկին կգամ Հայաստան։ Ընկերության աշխատակիցները նույնպես նշում են, որ նմանատիպ դասընթացները խիստ կարևոր են, քանի որ ունեցած գիտելիքներն անհրաժեշտ է անընդհատ նորացնել ու կատարելագործել։ Այստեղ արտադրությունն ամբողջությամբ ավտոմատացված է և դրա պատշաճ կառավարման գործում մեծ է ծրագրավորողների դերը։ Կրթությունը ծրագրավորողի է, սակայն քանի որ սա ինքը ինքնին Հայաստանում աննախադեպ բան է, այն առումով, որ նախ ֆաբրիկան բավականին տեխնիկապես հագեցած, որի արդյունքում պետք է կառավարվի, կառավարումը կատարվում է համապատասխան ծրագրավորման լեզուներով և ծրագրավորման ինտերֆեյսով, սենց ասած, ոչ թե ծրագրավորման ինտերֆեյսով, դա ավելի շուտ կառավարման ինտերֆեյս է, որը մեկը մյուսի հետ փոխկապակցված է։ Արդյունքում մենք ունենք խնդիր մեր առջև դրած, որ պետք է կարողանանք այդ ամեն ինչը կազմակերպել։ Նոր ինֆորմացիա շատ կա ընդհանուր մեր ֆաբրիկայում տեղադրված սարքավորումների մասին, նրանց միասին համագործակցության մասին, ու այդ ամեն ինչը մեր օպերատորների մոտ երևակայելու համար արդեն, որ նրանք հասկանան, թե ինչ է կատարում ֆաբրիկայում և աշխատացնեն մեր գործարանը։ Նատալիա Ուսյան, Մանե Խլոպուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Լոռումարզի և Շվեդիայի Ուպսալա նահանգի միջև համագործակցության հեռանկարները քննարկելու նպատակով մայիսի 24-ից 25-ը Հայաստանը եցելել Շվեդիայի թագավորության Ուպսալայի նահանգապետ Փիթեր Էդգարտը տիկնոջ հետ։ Մայիսի 25-ին Փիթեր Էդգարտին նրա տիկնոջը և արտաքին քաղաքականության գծով խորհրդական Մարտին Բրոզեկին լոռումարզպետանում ընդունել է մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ողջունելով հյուրերին մարզի ղեկավարը շնորհակալություն է հայտնել այցելության և համագործակցության պատրաստակամության համար, քանի որ մարզերը համաչափ են թե տարածքով, թե բնակչության քանակով և ունեն ընդհանուր հետաքրքրություններ։ Ներկայացնելով մարզի կառուցվածքը և այստեղ իրականացվող համայնքների խոշորացման պիլոտային ծրագիրը, մարզպետը նշել է, որ վարչատարածքային բարեփոխումների իրականացման հարցում շվեդական փորձը Հայաստանի համար կարող է օգտակար լինել, քանի որ Շվեդիայում այդ ոլորտում երկու անգամ անցյալ դարի 50-ական և 70-ական թվականներին արմատական ռեֆորմներ են իրականացվել։ Քննարկվեցին այդ կրթության, գյուղատնտեսության, արդյունաբերության, բիզնես ոլորտների, այլընտրանքային էներգետիկայի, ինովացիոն տեխնոլոգիաներին, առողջապահության, տուրիզմի բնագավառներում հնարավոր համագործակցության առնչվող հարցեր։ Կողմերի համաձայնությամբ առաջիկայում կստեղծվեն աշխատանքային խմբեր, որոնք առավել գործնական քննարկումներ կիրականացնեն նշված ուղղություններով։ Վրաստանն այսօր տոնում է անկախության տոնը։ Արդեն երկու օր է Թբիլիսի գլխավոր փողոցներից մեկը ռուս թավելին փակ է երթևեկության համար, քաղաքը մեծ շուքով պատրաստվել է Վրաստանի անկախության տոնին։ Այսօր առավոտյան արդեն փողոցը սովորականից մարդաշատ էր, ամենուրեք կարելի էր հանդիպել ոստիկանների, տարբեր զրահամեքենաների, որոնք ազատ են մարդկանց հետաքրքրասիրություն բավարարելու համար։ Տոնական միջոցառումների շարքը մեկնարկել է հենց այստեղ Ռուսթավելի փողոցում։ Փողոցի տարբեր հատվածներում կարելի է հանդիպել վրացական ուտեստների և իրերի, հնչում է երգ և երաժշտություն, ընդ որում ոչ միայն վրացական, այլև տարբեր ժողովուրդների երաժշտություն։ Տարբեր ուտելիքներ գինի են մատուցվում հենց փողոցներում, երեխաների համար ամեն ինչ կա, տիկնիկային թատրոն, զվարճանքներ և այլն, նվագում են, պարում, երգում։ Ոստիկանական ու ռազմական մեքենաների մեջ երեխաները նստում են, նկարվում, խաղում, իհարկե ոստիկանների հսկողությամբ։ Տոնական միջոցառումների ներկա է նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Տոնական միջոցառումները կշարունակվեն մինչև ուշ երեկոյան։
Շնորհի միջնակարգ դպրոցը 110 տարվա պատմություն ունի։ 2014-15 ուսումնական տարում այստեղ ընդհանուր հաշվով 321 աշակերտ է սովորել, որոնցից 34-ն այս տարի ավարտեցին դպրոցը։ Շնորհի միջնակարգ դպրոցի վերջին զանգի միջոցառման մասին Մանեխ Լոբուզյանի տեսանյութում։ Շնորհի միջնակարգ դպրոցն այս տարի 34 շրջանավարտ ունի։ Հրաժեշտի խոսքերը գուցե տարբեր, սակայն նույն զգացողություններն ու ապրումներն են բոլորի մոտ։ Աշակերտների հեռանալուց առաջ դահլիճում հնչում են երախտիքի ու շնորհավորանքի խոսքեր։ Կյանքի ուղի, լեցուն ձեռքբերումներով, զգացմունքներով, դպրոցական անմոռաց հուշերով։ Ամեն տարի մեր աշակերտները միշտ բարձ են պահել դպրոցի պատիվը և ինչու՞ չէ նաև համայնքի պատիվը։ Եվ ես ուզում եմ, որ բոլորն էլ իսկապես հաջողության հասնեն, լինեն պիտանի մարդիկ մեր ժողովրդին մեր հասարակությանը։ Շնորհի միջնակարգ դպրոցի տնօրեն Գևորգ Ավետյանը հաջողություն է մաղթում ինչպես իր դպրոցի սաներին, այնպես էլ հանրապետության բոլոր ուսումնական հաստատությունների շրջանավարտներին։ Գևորգ Ավետյանը դպրոցի տնօրենի պաշտոնն է զբաղեցնում արդեն 17 տարի։ Ասում է, թեև վերջին տարիներին աշակերտների թվաքանակը նվազել է, սակայն ինքն ու իր հետ աշխատող ուսուցչական ողջ անձնակազմն ամեն ինչ անում են, որպեսզի դպրոցում կրթական մակարդակը միշտ բարձր լինի։ Այդ հարցում օգնողներ ունեն։ Ամեն տարի ԲԲ-ն նաև տարբեր կազմակերպություններ, որ իսկապես էլի մեր աշակերտներին օգտում են, տարբեր հարցերով են օգնել։ Ես շնորհակալ եմ ԲԲ-ից իսկապես, որ արդեն 10 տարի է, 10 տարից միշտ օգնում են դպրոցին։ Տնօրեն Գևորգ Ավետյանը նշում է, որ վերջին տարիներին դպրոցի շրջանավարտները հաճախ են ընտրում երկրաբանի մասնագիտությունը, նպատակ ունենալով հետագայում հանքարդյունաբերական ոլորտում աշխատելու։ Դպրոցի շրջանավարտ Արսեն Բաբայանը նույնպես ապագա երկրաբան է։ Դասարանը ինձ համար շատ լավն էր, շատ հետաքրքիր, դասերն անցնում էին հոյակապ, բոլորին մաղթում են բարի երթ, կանաչ ճանապարհ ու ուսման մեջ հաջողություններ։ Եվ կա ուրախություն, և հուզմունք, ամեն դեպքում ուրախ ենք, որ ավարտում ենք։ Շնորհի միջնակարգ դպրոցի 12-րդ Ա դասարանի աշակերտուհի Անահիտ Շահյանը նշում է, որ շատ է կարոտելու իր արդեն սիրելի դարձած դասարանն ու դասընկերներին։ Նշում է, որ դպրոցից ստացած գիտելիքները անպայման օգտագործելու է, որպեսզի ուսումնավարտելուց հետո նորից հարազատ դպրոց վերադառնա։ Ապագա մանկավարժեմ, սիրում եմ մանկավարժությունը, մայրիկս նույնպես մանկավարժ է, աշխատում է մեր դպրոցում։ Շնորհավորում եմ բոլոր շրջանավարտներին։ Մանեխ Լոբուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Այս տարի առաջին անգամ վերջին զանգի միջոցառումներ են կազմակերպել նաև Ալավերդու պետական քոլեջի շրջանավարտները։ Նրանցից շատերի համար ուսումն այս կրթական հաստատությամբ չի ավարտվելու, բարձրագույն կրթություն ստանալու մտադրություն ունեն, սակայն ամեն դեպքում ամեն ինչ արել են, որպեսզի կյանքի այս շրջափուլի ավարտը լինի ուրախ ու անմոռանալի։ Վերջին զանգ, բայց այս անգամ Ալավերդու պետական քոլեջում։ Ավարտական կուրսը կրթական հաստատությանը հրաժեշտ է տալիս այս կերպ. Վերջին զանգի ավանդույթ քոլեջում չի եղել։ Նմանատիպ միջոցառում այստեղ առաջին անգամ է անցկացվում։ Քոլեջին հրաժեշտ են տալիս բանկային գործ մասնագիտության թվով 16 ուսանողներ։ Կուրսղե Գոհար Հովակիմյանի խոսքով քոլեջում վերջին զանգի միջոցառում անցկացնելու ցանկություն վաղուց է եղել, իսկ գաղափարը կյանքի կոչելու գործում մեծ ներդրում են ունեցել հենց իրենք ուսանողները, ովքեր պատրաստվել են եռանդով ու ոգևորությամբ։
քանի որ մեր այս տարվա ավարտողները տարիքային համապատասխանությամբ նույն տարիքում են, որ տարիքում որ պետք է դպրոցում ավարտեին եւ վերջին զանգեր դնելու իրենց համար, դրա համար որպեսզի հիմնականում իրենք իրենց հասակակիցների հետ քայլեն առաջ, որոշեցինք վերջին զանգ միջոցառում կազմակերպել։ Քոլեջում սովորելու 3 տարիների ընթացքում շատ կարևոր գիտելիքներ են ձեռք բերել, որոնք պետք կգան ոչ միայն մասնագիտության մեջ, այլև կյանքում հանդիպող մի շարք խնդիրների լուծման համար, ասում է ավարտական կուրսի ուսանողուհի Անի Սահակյանը։ Ավարտելուց հետո բնականաբար կշարունակենք բանկային գործ, մի մաս բանկային գործ, ես ինքս բանկային գործ մասնագիտությամբ ու ուսամ ամեն ինչ լավ կստացվի պետական քննություն ԵՄԱ-ով Երևանում, երևի ժողովի ինստիտուտում։ Նպատակ կա քոլեջում վերջին զանգի միջոցառում անցկացնելը ավանդույթ դարձնել։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։ Հետևեք նաև լուրերի հավելվածին, իսկ նոր լուրերով կհանդիպենք, վաղը ցտեսություն։